Կդիտես թագավորությունդ, ով ես դուն, դիտե, տես այդ 2-3 խարխուլ խսիկները, չէ որ դուն ես շիներ, ապա այն մատուրը, որ քո աչապարանքն է կարուսեր, և վերջապես նա է քո այդ նոր եկեղեցիդ, որուն գմբեթը օր-օրի կբարձրանավեր, և որու վրա շուտով քու իսկ ձեռքովդ խաչը պիտի տնկես, ով ես դուն, այ սևավոր, ինչու է ժողվեր շուրջդ այդ սևազգեստ ու սևահոգի մարդիկը, ինչու ես եկեր այս հինավուրց կղզին, ով ես դուն, դուրս այս կղզիեն, դուք որ թշնամի եք ամեն գեղեցկության, ամեն կյանքի ու շարժումի, ամեն ուժի ու ծնունդի, դուրս, մի աղարտեք իմ աստվածներուս այս սուրբ դրախտը, հոս դրախտ չկա, այս ժայռի կտորի վրա ես իմ վանքս հիմնեցի, ասկե ետքը հոս անապատ պիտի կոչվի, հերու, կողած տեղըտ հին տաչար է աստվածներու, հերու, հին աստվածներու շեմքեն է, որ կխոսիմ քեզի, հոս մեռան քու աստվածներըդ, հոս ու ամեն տեղ, ուր մարդ իր ոտքը կդնե, հոնեն անոնք, հավերժ ու անմահ, հոս մեռան քու աստվածներըդ, և անոնց ավերակներուն վրա ես իմ աստծու տաչարը կառուցի, նայե, մութին մեջ դեռ կնշմարվի գմբեթին արդեն կազմվող սրությունը, հոն կթագավորե միայն հոգին, հոն կթագավորե միայն աստծու շունչը, հոն կթագավորե տանջանքի գործիքն ու մահը, տանջանքն է, որ կբարձրացնե հոգին, տառապանքն է, որ կմաքրե, և կյանքին ամենեն խոր բանը մահն է, տառապանքը կյանքի խոցն է, իսկ մահը կյանքի քայքայումը, քու բեռնով կխոսի մանուկ մարդկությունը, քու բեռնով կխոսի ցավագար մարդկությունը, հերիք է, ով ես դուն, որ կհայհոյես, հեռացիր, այս կղզին վրա ալտեղ չկա քեզի ու քու աստվածներուդ, այս կղզին ալ նույն աշխարհն է, ինչպես ամբողջ աշխարհը, երկրպագ է մոլորված, հավերժ աստվածներուն, հեռացիր, խոստովան է մոլորված ու երկրպագ է, հեռացիր, կուքավորը ու կխոստովանիս, ով էր, չքացավ, տեսիլք, կասկած, ես, երբեք, աշխարհքը մուտք չունի այս կղզին, աշխարհքը մուտք պիտի չունենա այս կղզին, ոչ! Ինչ կատաղի ծով էր, ինչ կատաղի ծով ապշած կեցեր էինք ճարահատ, ասինք հիմա զարնե պիտի ափիժա իրերուն և փշուր-փշուրն է, ասինք հիմա զարնե պիտի ափիժա իրերուն և փշուր-փշուրն է, լաստնալ, մեջի եղողներնալ, ես ու իմ աստվածը շատ աժան բրծան։ Փառք քեզի սուրբ աստվածածին,
Իսկ ծովը թափվածները շատ էին։ Միայն երկուքը, մեր աբեղան եւ օրիորդ։ Օրիորդը։ Ահա, Ինչ օրիորդ։ իշխանին աղջիկը։ Վայ։ Անալ իշխանին հետներ։ Կենդանի է հուշք վրան։ Այո, երևի տարին վանահոր խուցը տեսնեիր ինչպես էր սփռտներ իշխանը։ Բայց ով գսեր անոնց այս եղանակին ծով դուրս ելներ։ Հա, Անտոն Սուրբ հայր։ Թող քիշմշունչ քաշեմ։ Վայ, կարծես թևերս ճարտված լան։ Խոսե Անտոն Սուրբ հայր, խոսե։ Կեսեն արդեն անցեր էինք։ Մեմը վերկել էինք ալիքներուն ծայրը, մեմը կիշնեինք անդունդը։ Ամմեկն լաստի վրա փագեր էին սպրտներ ու չորցեր։ Ես ու աբեղան քաշեինք թիերը որքան ուժ ունեինք։ Մեկ ալ գլուխս դարձուցի տեսա կմոտենայինք աբին, բայց ինչ ապ։ Ալիքները որ կուքան ու գզարնեն ժայրերուն, կարծես փրփուրի սարը լան թե մտկեցած։ Սի վերջացավ։ Բայց սոսատ ուժ տվի թևերուս յա Հիսուս Քրիստոսի։ Մեմնալ տեսնեմ ահակին վիթխարի ալիք մը կարծես հերու են ցամակեն փրթեր կուքար շիդակ մեր վրա։ Լաստը հանկարծ սաստիկ թեքվեցավ, գախ ինգավ անդունդի բաց շուրթունքին։ Հանգարծ սուրճիչմ ու կարծես փամը փրտավ լաստեն ու սայցավ այդ փոսը։ Աղջիկս կոչեց իշխանը։ Բարձացավ աղմուկ իրարանցում, կողքես վեր դրավ աբեղան, արակ նետեց վրայեն կապան ծածկեց ջուրը։ Իսկ օրիորդը։ Օրիորդը աբեղան ազատեց։ Լողալով։ Այո, լողալով հանեց ափը։ Միթե աբեղան լող տալ գիտե։ Ուղղակի հրաշք է։ Ձեզի կսեմ Աստծո մատը կա ուտեղ։ Բայց աղեք, ինչու ճամփա ելակ այս եղանակով Անտոն հայր Սուրբ։ Այնքանսի համոզեցի իշխանուի սրբուհին, ինքը այնքան խնդրեց, ով է լսողը։ Իշխանը հրամայեց, որ մտնեն լաստը։ Եթե կվախտնակ մի եկեք սավ։ Այն ինչպես հակառակի Աստծո կամքն է։ Չէ։ Տիրամոր կամքն ասի կա, տիրամոր կամքը։ Ով է տիրամոր այս տաճարը կառուցողը, մեր սրբուհի իշխանուհին։ Ով է մեր այս վանքը շեն ու պայծառ պահողը, մեր սրբուհի իշխանուհին։ Ով է շիներ մեր այս խուցերը, ով է որ շարունակ մեր ամեն պետքերուն օգնությանը հասեր մեզի, մեր սրբուհի իշխանուհին։ Իրավ։ Աստված երկար կյանք պարգևե մեր սրբուհի իշխանուհի։ Ամեն։ Ան որ թողեր է ամեն իշխանական կյանք ու այելք, իր զավակներն ու իր ապարանքը ու եկեր է տիրամոր ոտքը, հոն ցամաքաբերդի մենության մեջ իր կյանքին վերջին կեսը նվիրելու ճգնության ու աղոթքի։ Երկար արև մեր բարեպաշտ սրբուհի։ Ամեն։ Փառք մեր տիրամոր անունին, փառք անոր միածին որդու անունին Հավիտյանս Հավիտենից։ Ամեն։ Իշխանը։ Ուր է աբեղան։ Դուն ես։ Ինչ գեղեցիկ տղա ես դու, եւ ինչ երիտասարդ։ Միաբանությանս մեջ կրտսերն է իշխան։ Վրատ պիտի չլար այդ սև վերարկում, եւ ես գիտեի իմ անելիքս։ Քեզի կուտայի իմ տակից նժույքը, կուտայի քեզի այս իմ սեփական սուրս, որ 30 տարի ծառայել է ինձի հավատարիմ, ձիս ու սուրս թե հերիք չեկավ, կուտայի քեզի աղջիկս, Իշխան։ որում կյանք այսօր ազատեցիր, անիկ արդեն քոնը կլաց նորենի։ Դուրսը, աշխարի մեջ ով ինչ վերցուց։ Իշխան։ Գիտեմ վանահայր, այս սուրբ մենաստանի մեջ այս խոսքերուն տեղը չէ։ Տղաս, քու իշխանդ քու առաջ շատ աղքատ է, եւ շատ անզոր քեզի փոխարեմ մանելու։ Ինչս էլ կրնամ, հոսներելի չէ, ինչ որ տալ կրնամ, քեզի պետք չէ։ Մեզի պետք է քու ու զավակիդ երկար արևը։ Աղեք, ես քեզի պարտական մնացի աբեղա, աղվոր զգասում չէ, գիտես, ես սովոր չեմ եղել պարտական մնալու։ Ինչև է, դուր ձերքդ, տես իմինս ասիկա երբեք տկար չէ եղած մեր թշնամիներուն թեմ, և երբեք ալ անարդար գործ չէ տեսած, և երբեք ալ անարդար գործ չէ տեսած։ Արժանի է, որ սեղմես քու այդ ձերքովդ, որ այսօր ազատեց աղջիկս ալիքներ են։
Ասիկ, այ ուրեմն քրոջս այնքան սիրած ու փայփայած եկեղեցին։ Կոկիկ եւ սիրուն տաճար է։ Եվ վերջապես մերիմնալ ով գիտե, երբ եմ այս կողմերն անցնելու, այնքան գործ ունիմ եւ զբաղում, չտեսնեի անգամ քրոջս եկեղեցին, չհամբուրեի անգամ սուրբ սեղանը, երթալես առաջ։ Վաղը որ չեր իշխան։ Վաղը, բայց այս սիրուկուն մեկնելու եմ ցամաքաբերդեն։ Ինչ։ Հիմա նորեն մտադիր ես ծովն անցնիս։ Աստված չեն փորձեր իշխան։ Քավլիցի, դեռ քանի ժամ ունենք, հույս ունիմ ծովը կմեղմի։ Եվ հիմա, որ ուխտի եմ եկեր ձեր տաճարը, չէի ուզեր եկածը լալ պարապ ձերքերով։ Կնվիրեմ այս տաճարին կախնի տուրմը, բարձրաքանդակ, այլև վարակույրմը, ավակ խորանին, որ պիտի լա թավիշ ու ոսկեկար։ Օրհնի Ալլահ, ձեր ցեղի անունը անջինչ պիտի մնա այս պատերին։ Նաև պատվիրեր եմ իմ գործակալիս, ամեն տարի, քանի շեն է իմ տունս, 10 չափ սպիտակ ցորեն գրկվի իմ կալերես ծերանապատը։ Վայելքը ձեզի, ձեր սուրբ աղոթքը ծնողներուս ու զավակներուս։ Աստված օրհնե ձեր ծնողներուն հիշատակ։ Շեն մնա ձեր կալ Աստված մայգի։ պահե ձեր զավակները։ Աստված ավելցնե ձեր ինչքն ու ստացվածքը։ Հոդամքի մի Աստված, իհայրեն ամենակալ, վրարիչ, երկնի ու երկրի, երևելիած, եւ օներույթից, երևելիած եւ օներույթից։ Ուր են մտքերը տաբեղա։ Այո, մեղք է, գիտեմ, մեծ մեղք։ Ոչ, ալ չեմ մտածելու, ալ պետք չեմ մտածեմ, երբեք, պետք է ջնջեմ գլխես այսօրը, բոլորը, ծովը, հովը, լաս, տալիք, ալիք, ախ, այդ ալիքները, ինչ հրաշալի բան է եղեր կրվիլ անունց հետ, երբ անունք իրենց փրփուրը կզարնեն երեսիդ ոչկերուտ, մեկը կծատկի ուսիդ, մյուսը կգալարի լանջիդ, մեկը կհրե, մյուսը կքաշե, կճնշե, ու բոլորը ընկչել կուզեն քեզի, իսկ դուն միշտ ալիքներուն երեսին, անոնց ելևեչքին հետ կտալու բերիս, բասկիտ զարկերուն տակ անոնց բոլոր ճիքերը հաղթարելով, ախ, այդ կռիվը, Կռիվը կյանքի համար է աբեղա։ Խոսանապատ է։ հայվանապատ, մեղա քեզ Աստված, մեղա քեզ Աստված։ Զգուշ, լավ հսկեինք զինքը տաբեղա։ Աղոթե։ Ես կուրծված մեղավորում եմ փրկի ինձի դեր։ Ես ընկած հանցավորում եմ օգնե ինձի դեր։ Մեղքի մեջ խեղդվում եմ։ Բռնե ձեռքես դեր, տես, մեղքի ծովուն մեջ, ծովուն։ Ասե։ Ասեմ, ինչա, Անինչ որ հոտ խորքը, խորքը, ասե։ ով կրնա տեսներ այդքան խորքերը, ով կրնա ասեր այդքան խորքերը, Ես կտեսնեմ, ես կսեմ։ դուն, գույր, հպասենայիմ, ինչ որ կտեսնես, Լաստին վրա, երբ ձերքի թին ջուրը կպատրեր, ով էր հոգիիդ մեջ, լռե, որուն համար այնպես կտպրտար սիրտդ, լռե, շրթունքիդ ինչ բար էր փակած, երբ շուրջդ ամեկ Աստված կկանչեին, լռե, երբ դեմդ փոթորիկներ որ կծարանար, կկանչեին, երբ դեմդ փոթորիկներ որ կծարանար, երբ բոլոր հայացքները երկինք էին վերացած, երբ ամեկը կսպասեին վերին օգնության,
ուր էին սևեռած քո աչքերդ, ով երան, որուն արջև հոգի ծունր էր իր լռե։ ասե, ինչ էր ուզածդ, ինչ կպնդրեիր, Երնեք, բաց լայն աչքերդ, որ չտեսնեիր, դուն իրավունք չունիս ամեն բան տեսնելու, կարելի չէ ամեն բան տեսնել։ իսկ սովուն մեջ, երբ ան օծիմը պես վզիտ փաթաթված, մարմինը մարմնիդ, շունչը շնչիդ, եւ դուն ամեն ինչ մորցած ալիքները կպատրեիր, ասե, նորեն չգիտես թե ինչ կուզեիր, Ոչ, կհիշեմ, ամբողջ էությամբ կցանկայի, որ ալվերդ չունենար այդ ալեկոտ ճամփան, ալվերդ չունենար այդ վարկյանը, ամբարիշտ, բայց ունեցավ իր վերջը։ ու հասար ափը, եւ երբ արինք ու բերը թևերետ, ու դուն ուժասպար ինկար ավազին, արդեն դիակն է իր անկենթան, Ճշմարիտ, ինձ այդպես զգացի։ դիակն ես դուն եւ հիմա, մարմինը, ուր կեյելեր է ասու շունչը, Ահ, Աստված իմ, կորուսի հոգիս։ ինկիր գետին ու կոծե, քուրց հակիր ու աբաշխարե, ամենեն առաջ գնայսկույն վանահոր մոտ ու խոստովան է, Խոստովանիմ, վանահորը, ինչու, ամեն բան, բայց այդ մեկը երբեք, եւ դունալ, հայր սուպ չլաթե։ ես կույր եմ խուլ ու համր, գնա վանահոր մոտ ու ինքնագամ խոստովան է, Գթա ինձի անողոք։ Իս դուն քեզ կգթաս կրապաշտ, իշե պատվիրանը, մի եղիցին քեզ այլ աստված բացինեն, Մի եղիցին քեզ այլ Աստված բացինեն, մի արասցես քեզ կուրս ըստ ամենայն նմանության, որ ինչ հերկինսի վեր է, եւ որ ինչ հերկրի խոնար, եւ որ ինչ ի ջուրս իներքո հերկրի, մի արասցես քեզ կորաս ըստամենային նմանության, որ ինչ երկինասի վերը, եւ որ ինչ երկրի խոնար, եւ որ ինչի ջուրս իներքո երկրի։ զի ես եմ դեր աստված քո, Ես եմ աստված նախանձոտ, որ հատուցանեմ զմեղս երիս Մեղասերիս, եւ իչորիս, չորիս, կեցոսիս Աստված, զիհասին ջուր կհանձնիմ, ընկայ եսի խորս անդնդոց, ու ոչ գոյին ցանգիստ, եկի եսի խորս ծովու եւ շրջանք ընկղմեցին զիս։ Դու Այո, ես չէի սպասեր, Աստված իմ, մինակ ես, ես մինակ եմ միշտ, եկա քեզի ընկեր, եւ եկա ես քեզ գիշերին, որ մինակը լանք ես ու դու, իմ քաջս, իմ արևս, իմ լողորդս, հերիք է, ինչու, չէ որ ես քեզ մով է, որ հիմա կապրիմ, չէ որ դու նորեն կյանքս տվիր ինձի, այս քանի տարի ապրեր եմ ես, ամբողջ 17 տարի, եւ ես չգիտեի, բնավ չգիտեի, որ չէի ապրեր, միտքդ է ցերեկը, հոն, ալիքներուն մեջ, նայ, մազերս խոնավ են դեռ, բռնե, շոշափե, Աստված իմ, բայց գիտես ինչ ուժեղ թևեր ունիս, ինչ ճկուն, իսկ ես դեռ այնպես հուզված եմ, դեռ այնպես հոգնած, նստել կուզեմ հոս, այնպես հոգնած, նստել կուզեմ հոս, օրիորդ, ես օրիորդ եմ ծառաներուն համար, ես օրիորդ եմ հպատակներուն համար,
իմ տերս ինձի այլ կերպ պիտի կանչե։ Սեդա, Վայ, գիտես անունս։ հայրդ քեզի այդպես կանչեց։ Այո, Սեդա է անունս։ Իսկ ինչ է քու անունդ։ Ինձի Աբեղակ կանչեն։ Իսկ առաջ, երբ դու աշխարհն էիր դեռ ու աշխարհինը։ Իմ աշխարհքս վանքն է եղեր միշտ, քանի խելքս կհասնի։ Ասիկա։ Ասխուցը։ Ինչ սառն է հոս, ինչպես կմսիմ։ Կմսիս։ Բան մտուր վրաս հոգիս տակնա։ Ես ոչինչ չունիմ։ Այ, Վերարկուս, բայց կվարանիս։ Ինչպես կմսիմ։ վերարկուս, Կվարանիս, բայց չվարանեցար կյանքդ ինձի տալու։ Չվարանեցար, երբ ինձի համար կատաղած ալիքներուն մեջ նետվեցար։ ոչ, չվարանեցա։ Անուրիշ էր։ Այո, անուրիշ էր։ Հանկրիվ էր ու փոթորիկ։ Իսկ հոս լուր է ու խաղաղ, ինչպես գերեզման։ Ինչ սառն է հոս։ Ինչպես կմսիմ։ Դուր վերարկուտ։ Բեր վերարկում։ Լավ։ Անիացավ, Սեդա, մի եղիցին, կեզ այլ աստված բացին են, մի արասցես կեզ կուրս, ըստ ամենայն նմանության, որ ինչ էր կինս, ոչ, եթե հանկարծ նորեն երևնա, ախ աստված, երես դարձուց ինձ մեն, Իրավ է, նորեն։ Ցածքերի անգողնին վրա նստեր է կոկորտին ու սկսեր է խեղտել։ Իսուս Քրիստոս։ Խեղճը հազիվ շունչը ազատեր է։ Ինչ հակարակերը չարը հայր բարսեղին սականի երորդ անգամն է։ Ինչ կերպարանքով է եղել սատանան, չգիտեմ։ Ըսավ միայն, որ ծծուն պիծուխին պես բարձրացեր է ու արաստաղի կերաններում մեջ են կորսվեր է դուրս։ Նիծվածը, նզով ինքնալ իր կերպարանքնալ։ Սարսափելի, ազատում չկա իր ճանկերեն։ Գիշերները մինչև չնայիմ անգողինից տակն ու ետևը, ես երբեք պարգիլ չեմ գրնար։ Ես ալ, անցած իրիկուն մտնեմ խուցս ու ինչ տեսնեմ, ինչ, գորշ սավանի մեջ պատտված է, կնկամը պես կգզերը անկյունը, Աման։ լեղիս պատրեցավ, իսկույն խաչանեցի աներութացավ։ Այդ նզովի ցարմատները կուկան կնկա կերպարանքով, կուկան խմբերով եւ ինչերս էս չեն ներ, ինչ խայդարագություն, ինչ կայտակություն։ Իսկ ինձի կերևնան միշտ մեր գյուղացներու կերպարանքով, կինեպան ու սեպը, մեր դրացի կապոն, շվի փչող գույրակոպը, դհոր զարնող մինասը, կուքան կհավաքվի ինձերքերնին կինի, օղի, ուտելիքներ, խորոված, կարծես ամբողջ պակը լեցվեր են ու մատաղ կեպեն, ալ ինչ հրամեններ, ինչ խնդիր, ինչ համոզել, որ անպատճար ուտեմ, և մինչև դիրամոր անունը չիտամ, չեն չկանալ չիք տարնալիքները։ Պատիշ, ինչու կտանջես մեզի փրկիչ։ Հակառակի պես ալ, կարծես մտքես կգողնան տիրամոր անունը, կփնտրեմ, լեզվիս ծայրն է, բայց չեմ կրնար ասել Սուրբ Գուրսմարյան։ Ախ, ուր փախչիս, այս կարշերն ունեն ցերքեն, ուր փախչիս, ինչպես փախչիս, այս կարշերն ունեն ցերքեն, ուր փախչիս, ինչպես փախչիս,
Եվ ինչ կուզեմ մեզ մե եւ անպատճան մեզ մե։ Անապատ եկողը եկերես սատանային փորձվելու, ինչպես որ ինքը Տերն մեր Հիսուս Քրիստոս։ Հիսուս Քրիստոսը լա մեր զորավիգը։ Հիսուս Քրիստոս։ Եվ ամենտեղ է։ Ամենտեղ ուրալ որ երթաս։ Այ, ինչ գիտեք որ հիմա մեկը նստած չէ հոն։ Աման։ Մեր ետևը։ Կամոն։ Կարապի ծերբերուն մեջ, կամեր վրանը, այ, սաղրտերու մութին մեջ, կտեսնեք, մեկը հոն այս մութին խորքը կշարժվի, մեկն ալ հոս, այս աղբյուրին ակին կնայեր, ինդոր կկրկջա, Իսուս Քրիստոս, Իսուս Քրիստոս։ Ինչ կա, ինչու ես վաղցեր, տիրացու։ Հայր Սուրբ, վանահայր, չարը հանգիստ չի տարմեսի։ Դեր միշտ այդին դևեն կխոսեք ինձի։ Ոտքի էլ իր տիրացու։ Չարեն թող վախնա ան, ով չէ տիրեր իր մարմնին ու բնազներուն։ Սատանայի իշխանությունը բնազներու վրա է միայն։ Իսկ անով է վանահայր, որ տիրեր է իր մարմնին ու իր բնազներուն։ Անով եկեր այս անապատը ծերունի։ Մենք մարդ ենք ամենք սալ վանահայր։ Ոչ այր Սուրբ, ով եկեր է հոս ինձի հետ իմ անապատս, պետք է ավելի վերըլլա քան մարդը։ Իսկ չարեն թող վախնա ան, ով չէ կտրեր իր բոլոր շղթաներ աշխարհին հետ, իր անցյալին հետ, իր վշտերուն, իր ուրախություններուն։ Իսկ անով է վանահայր, որ կրծեր է կտրել այդ բոլոր շղթանները։ Անով եկեր այս անապատը ծերունի։ Մենք մարդ ենք ամենք սալ վանահայր։ Մարդ վանահայր։ Ով մարդ է ու միայն մարդ, անիկա աշխարհինն է, ու թող դառնա աշխարհին։ Ես կանչեցի ձեզի հոս, որ հավաքվիք ու դևերեն սարսափիք, հոս տիրոջ խաչն է, հոս դևեր չկան, Իսուս Քրիստոս։ հոս կրքեր չկան, հոս բնազներ չկան, հոս Սուրբ Հոգին է միայն, հոս միտքն է միայն, վեր խոյացող միտքը դեպի ճշմարտությունը, դեպի Աստված։ Այս մեկը աղեք հասկցեք, ու սատանաները թողեք աշխարհին։ Դե երթակ խաղությամբ եւ Տերը լա բոլորիդ հետ։ Ամեն, երթանք Տեր հայր, Հայր, Ինչ կուզես որդիս, ինչ ունիս, որքան բարձր ես դուն, հայր, բարձր կձգտինք մենք բոլորս, որդյակ, բոլորս, քու ձայնդ ինձի կարծես երկնքեն կուքա, հեռուեն, վերեն, քանի խելքս կասնի, եղել եմ քու թևիտ տակը, քու խրատներուդ քու օրինակիտ, եւ եղավ ժամանակ մեր կարծեցի թե ես ալ հասնելու եմ այդ բարձունքները։ իսկ հիմա որդիս, Հիմա ես քու որոնացվելիններն չեմ հայր։ ինչեր կխոսիս տղաս, կբամբասես ինքդ քեզի, դուն, իմ ընտրյալս, դուն, որ այս ամենուն մեջ ամենեն ավելի վեր սավառնողն ես եղեր, Սավառնողը գուցե, երբ թևերս ազատ էին ու թեթև։ հիմա ինչ եղան թևերդ, Հիմա թևերս թրջվեցան հայր։ թրջվեցան, Հիմա ես ալ կվախնամ հայր։ կվախնաս, դուն ալ, սատանայեն, Սատանա ոչ սատանա։ ապա, Ես կվախնամ ծովեն, ծովեն, հոն ալիքներ կան, փոթորիկ եւ հուզում, եւ կռիվ, եւ ամեն ինչ։ կասկնան որդյակ, անցած օրվան դեպքը ցնցեր է հոգիդ, կանցնի, ինչ կապ քու եւ ծովուն մեջ, թարմ է սիրտդ, գթոտ ու կարեկից, ու ազատեցիր քեզի նման մանուկ էակ մամահեն, օրհնյալ լաս, Բայց այդ օրեն հայր, ինձի կթվի թե ծովը սիրտն է բնության։ դու նա է երկինք որդյակ, երկինքը միտքն է բնության խորն ու խաղաղ, Այո, խորն ու խաղաղ, երբ ծավի պայծառ է երկինք։ ճան խորն ու խաղաղ, Այո, խորն ու խաղաղ,
երբ ծավիի պայծառ է երկինքը, իսկ իմ մտքերս ավելի կնմանեին թխպոտ օրերուն, երբ հոնալ ամեն բան պղտոր է ու խառնակ։ Ես քո որոնած վերիններեն չեմ, հայր։ Հատիկա սողը դուն ես աբեղա, դուն, որ իմ հպարտությունս ես եղեր, որուն հոգին ես եմ խմորեր, որուն մեջ իմ ամենաթանկակին մտածումներս եմ դրեր, իմ սեփական հոգիս եմ դրեր, եւ որ ինձ մե ետքը իմ գործից շարունակողն է լալու։ Համեստությունը ես կսիրեմ աբեղա, բայց իմ ժառանգս եղողիմը բերնեն ավելի խոհանք ունեցող խոսքեր կուզեի լսեմ։ Ախ, դու դեռ չգիտես, հայր։ Ինձ նայ աչքերուս, միթե ճշմարիտ է կասկածս, աբեղա նայ աչքերուս, այսպես թույլ, այսպես խեղճ, դուն, որու հոգին ես որցակարի պես ամուր կկարծեի, անարատ ու կույս բացառիկ հոգիմը, ու գլուխը թպարծած վեր դեպի երկինք աշխարհքի ծովուն մեջ, ինչպես իմ այս կույս ու մենավոր կղզիս այս ծովուն մեջ, թշվառական, խոնարհիլ կուզես այդ գեղեցիկ, այդ թպարտ գլուխը ցած, այս ցածի ծովուն դեմ, այն վերերեն ուր մեր Աստվածն է։ Աստվածը երես դարձուտին։ Ռե, այդպես խախուտ, այդպես ողորմելի, առաջին իսկ փորձումին։ Հայր։ Ելիր, ես քեզի շատ եմ տեսել ծունկներուս քովը, բայց ոչ այդպես, ես քեզի այդպես չեմ կրնար տեսնել, ելիր, և հեռացիր, գնա, եղիր նորեն այնպես, ինչպես որ էիր, ետքը եկուր ինձի, այնպես, ինչպես որ էիր, Ահա ես, եկա։ Ով ես դուն։ Ինձ ինչու կանչեցիր։ Կանչեցի։ Քեզի։ Հոգիդ կանչեց ինձի ու եկա։ Հոգիս։ Ինչու է հոգիդ մռայլ։ Ինչ կխորեիր։ Հոգիս։ Ասե, ում է օլար այդպես տխուր։ Այ, նայե փոսը։ Ատ ինչ է։ Կյանքը։ Կյանքը։ Այդ նեղ ու մութ փոսը։ Այո, ունայնության փոսը։ Ախ, բաղձեր ես այդ դատարկ փոսեն։ Կուզես լեցնեմ։ Լեցնես։ Իսկույն, դժվար գործ չէ։ Իջեք երազներ, իջեք զգուշ երազներ, շոյող, անուշ երազներ, իջեք քնքուշ երազներ, ծաղիկ, կանաչ, թարմ հյուսեր, բախտի կարկաչ ու հույսեր, դող ու անցուկ ու կարոտ, ծացուկարցունք վարանոտ, խելքի մտքի հակասում, միշտ նոր կյանքի սպասում, իջեք երազներ, իջեք զգուշ երազներ, շոյող, անուշ երազներ,
Իջեք քնքուշ երազներ, գգվանք, ժպիտ, գույն ու բույր, աչեր վճիտ ու համբույր, իղձեր անվերջ, անմեկին, տագնապ ու տենչ մոլեգին, օրոր, գրգիր ու հույզեր, սրտի թրթիր, երկ ու սեր, իջեք երազներ, շոյող, անուշ երազներ, իջեք քնքուշ երազներ, լեցավ, փոսը լեցավ, դե եկուր ու մի լար այդպես տխուր, կուզեի ոտքս դնել վրան, դեր, և ես կեցած եմ հիմա ունայնության փոսին վրա, դուն կեցած ես հիմա երազներում վրա, այո, և փոսը լեցվեցավ, ունայնության փոսը լեցված է, իսկ դուն, քողակիր հմայող, ով ես դուն, ես ալ երազմը, երաս, ես անեմ, որուն սպասեր ես տարիներ ու տարիներ առանց գիտնալու, որ կանչեր ես խուցիտ մենության մեջ երկար գիշերներ առանց բար մարտասանելու, որուն պապակեր եք ու ծարավ սիրտը անվերջ առանց խոստովանելու, ես անեմ, առանց որուն անապատ մնե կղզին, և որուն ներկայության անապատին մեջ դրախտ կծաղկի, եկեր եմ ես քեզի, օրհնված ըլլակ ու գալուստդ քողավոր, ասե, ինչպես կանչեմ քեզի, կանչի ինչպես որ սիրտդ ուզե, իմ անուններս հաշիվ չունին, դուն ծովը շատ սիրեցիր, կանչե ծովիկ եթե կուզես, այո, ծովուն խայտուն ալիքները միշտ քեզ մե խոսեր ինձի, և սյուքերը տերևներուն մեջ են, և հավքերը թփերուն տակ, և կարկաչ աղբյուրի շրթունքին, ամենը ինձ մեն խոսեր քեզի, կուզեմ տեսնել քու երեսդ, բաց, թող, կուզեմ տեսնել քու երեսդ, բաց, աղեք, եկուր ինքդ բաց, ես, եկուր, սեդա, Դուն եմ էությանս հմայքը, դուն թագուհին իմ մտքերուս, դուն իմ սրտիս ծովը, դուն փոթորիկ իմ հոգիս, արևուն հուրքն ես դուն, ծովերուն հույքն ես դուն, բնության պարգևն ես դուն ինձի, թող փաթթվին ոտքերուդ։ Դժողքի ճամփա, բրնեց ձեր կսադամանական։ Նայ հայրանդուն, անիչ բան է հոն, կարծես մարդը լա գետինն ընկած։ Մարդ? Այսքան հերուները? Դժբախտություն պատահած չլա, մոտենանք։ Գնաց։ Ախ, դուն ես աբեղա, կաղոթեիր, ինչու այսքան հերուները։ Վաղցանք, ինչ կորոն ես աբեղա։ Ուր է, ճիշտ, հոսպիտիլար, ուր է փոսը, ուր է այն փոսը։ Ինչ փոս աբեղա։ Ունայնության փոսը։ Չէ որ լեցուց։ Լեցուց։ Ինչը։ Ով։ Անիկա, երազը։ Ախը, Երազը։ ախը,
Երազ ես տեսեր, քունը տարեր էր, հա? Երազ։ Իսկ դուն։ Իսկ դուն։ Դուն։ Դեր Հիսուս Քրիստոս դու խափանես չարը։ Հիսուս Քրիստոս։ Իսկ ասիկա։ Իսկ ես։ Իսկ այս վանքը, այս անապատը։ Ինչպես իմանամ, որն է քուն, որն է արթուն։ Ան, հոն, անոնք, թե հոս, դուք։ Ստավվե աբեղա։ Ես։ Ստավվե աբեղա։ Ինչ երազ, ինչ բան։ Այ, Անիկա Անտոն հայր սուրբը, հասիգայել ես, մեղավոր ծառաս, կղզի գագատն էինք, իչանք սունք հավաքելու, կարեկար, ժայրեժար հերացանք մինչև հոս, այս կողմերը սկանչելի սունգեր կան, ամբողջ թաշկինակ մժողվեր եմ, նայե, հրաշալի սունկե սպաս պիտի լա։ Իսկ եթե դու ինքդ սունկ բնես միայն, հրաշալի սունկ մա, բուսած ժայռի մստվերին, Հիսուս Քրիստոս։ և քնիտ մեջ կերազես միայն, իբրև թե վանական մնես, ու եկեր ես սունկ հավաքելու։ Խելքի եկուր աբեղա, ինչեր Կամ կխոսիս։ գուցե այդ ժայռի ստվերն ես դուն, քարի կտորի մստվերը, որ ընկեր ես հոս ու կերազես, թե մեղքերուտ հաղթած սուրբն ես դուն։ Որն է երազը, որ արթուն, ասե եթե գիտես, և ինչ բան է երազը։ Երթանք աբեղա, ուշ է արդեն, դժողքի ճամփաներ են, նայե, կատարյալ սատանայի անդունդ։ Երթանք աբեղա, երթանք, որ հասնենք իրիկվան հացին, հսկում ունենք այս գիշեր։ Երթանք, ուտենք սունկե սպասը, ու կենանք հսկումի։ Երազ մնալատիկա, բայց երկար երազմա, չէ հայր սուրբ։ Կյանքը որքան քիչ բան ունի մեզ տալու։ Մի տրտանչար, քիչ ունի թե շատ, ինչ որ ունի քեզի տվեր է։ Այդպես կմտածես և դուն։ Ճշմարտությունը ատ է իշխանուհի։ Այնատեն շատ խղճուկ ու աղքատիկ է ինքը կյանք։ Գուցե։ Ինչպես տխուր է այսօր սիրտս։ Ամպոտ է օրը։ Ամպոտ է դուրս անձրև է ու թող փոքիս մեջ։ Բեր ինձ ավետարանս։ Հոդ է թևի տակը։ Հա մորցեր է։ Վանահայր սուրբն է։ Իշխանուհի։ Հա։ Վանահայր սուրբն է, կուզե տեսնել իշխանուհին։ Հայր սուրբը։ Այո, իշխանուհին, ինչ կհրամայե, վայե։ Հոս առաջնորդ է։ Այ աղետ եղավ, սիրտդ քիչ մը կբացվի, դու միշտ ուրախ ես, երբ քեզի քո եկեղեցի հետ կխոսի։ Բաց վարակույրը։ Աստծու օրհնությունը քո վրա, իշխանուհի։ Եվ քու հայր սուրբ։ Նստե։ Ինչ լուրեր վանքեն։ Աղոթք եւ օրհնություն։ Ոչ, եկեղեցի են։ Օրորի կլորանա, կդառնա տուն աղոթքի ու ներքնասույս խոհանքի։ Ինչպես եղավ Աչակողյան նիշը։ Այնպես ինչպես որոշել ենք անցած օրը։ Ուրեմն երկու սյուներուն ետևը ուրույն կամարով։ Այո, ոչ, ինչպես տեսյուներուն ետևը, սյուներուն կողքը, Սյուներուն ետև։ տեսյուներուն ետևը,
Սյուներուն կողքը։ Սյուներուն ետևը։ Չէ որ սյունը այսպես Եղիսա հատակագիծը տաս։ Իսկույն։ Նայ, հայր Սուրբ։ Նայ։ Հասկեզի սյուները, ասալ կողքը։ Իրավ է։ Ինչ կնշանակե, որ այդ կտորը իրականին վրա դեռ չեմ տեսած։ Երևակայելը երբեկան չէ, թեպետ ինչքան նայեր եմ այս հատակագծին վրա։ Գիտես, հաճախ ամբողջ գիշերներ այդ շենքի մասին կմտմտամ։ Բոլոր անկյունները, բոլոր մանրամասնությունները, ամեն մեկ քարը, այնպես բոլորը մոտ է սրտիս, այնպես կապված է հոգիս, կարծես ամեն մեկ քարը ես եմ դրեր, ես եմ շիներ։ Այո, իշխանուհի, ես կկարծեի, որ շնողը ես եմ, արդյունքը եղավ, որ դու շինեցիր։ Ճշմարիտ է։ Մարիամ Աստվածածնի այդ տաճարը իմ Մարիամ իշխանուհիս ձեռին գործն է։ Այո, դու շինեցիր, իշխանուհի։ Ոչ, հայր Սուրբ, ես չշինեցի այդ եկեղեցին, մենք շինեցինք, մենք, ես և դու, միասին ենք խորեր, միասին ենք ոգևորվեր, միասին ենք կազմեր ու միասին ալ կերպարանավորեր։ Եվ այդ այնպես հյուսված է եղեր այդ բոլորը իրարու, որ այժմ բնավ չգիտեմ, որն է որ ինձ մեծն էր և որը որ քեզ մեծ։ Կհիշես, հայր Սուրբ, մեր այդ միասին խորումներուն ժամերը։ Կհիշեմ, իշխանուհի, բախտավոր բան է կառուցել, մանավանդ տաճարը, ուր քո Աստվածը թե բնակելու։ Աղվորը սիր, կյանքիս ամենեն քաղցր վարկյաններն են եղած, երբ մենք միասին այս նույն սեղանին երկու կողմը նստած մեր երևակայության մեջ ստեղծեր, կառուցեր ենք այդ շենքը։ Եվ որու ճակտին քանդակվելու է քու անունը, դարի պատմելու բոլորին քու բարեպաշտությունդ ու աստվածասիրությունը։ Թող մոր և դայակի քո այդ սնափառությունը, Եղիսա, ձգե մեզի առանձին և մի խանգարեր։ Այո, կյանքիս ամենակաղցր վարկյանները, չեմ քաշվիր կրկնելու ինչ-որ ճշմարիտն է, չեմ ուզեր քաշվիլ։ Ինչու աչքդ գետին գծքես։ Ոչ, պետք չէ որ գետին ձգես։ Ես ամբողջ կյանքս շիտակ եմ նայր ամենուն երեսին եւ կուզեմ որ ամենքն ալ, որոնց համար սրտիս խոր կհարգանք ունիմ, շիտակ նային իմ երեսին։ Չեմ հասկնար ինչ կխոսի իշխանուհին։ Ես պատճառ չունիմ ոչ մեկուն արջևը աչքերս գետին ձգելու։ Բայց ճշմարտությունը ան է որ ես ու դուն կվախնանք իրարու աչքի մեջ խոր ու շիտակ նայելու։ Իշխանուհի։ Թող, մինչև երբ, ալ լեցվեր է բաժակ։ Ինձ համար սաստիկ ծանր է ատիկա ու վիրավորիչ։ Ինչու, ինչ հանցանք ենք գործեր։ Իշխանուհին թողները ինձի պետք է մեկնիմ։ Ոչ հայր Սուրբ, մի փախչիր, և ինչ օգուտ փախուստ է։ Դու քո հոգի հետ չես կրնար փախչիլ։ Նստե, պետք է որ խոսիմ։ Ամբողջ տարիմն է որ հոսեմ։ Ամբողջ տարիմն է շրթունքիս է այդ հարցը և որ շարունակ վախցեր եմ տալու։ Իսկ այդ վախը խոր կվիրավոր է իմ արժանապատվությունը։ Կարծես երկու մեղավորը լանք դեմդեմի կեցած, որոնք ստիպված են ամոթով իրենց հոգին ծածկելու։ Ես չեմ հասկնար ինչս էլ կուզեի իշխանուհին։ Չես հասկնար։ Ասացներդ չհասկացա ես ոչինչ։ Ոչինչ, Հովանես։ Իշխանուհի։ Միտքդ է արքունի ամարանոցը, մեր փոքրիկ ավազանի եզերքին։ Վերջալույսի այն իրիկունը, ասկե ուղիղ 25 տարի առաջ։ Եվ այդ 25 տարիներուն ետևեն դեռ կհիշե իշխանուհին այնքանի մահասարակ խոսքերը, որ փոխանակել էին քոն իրարու հետ։ Քանի հասարակ խոսքերը, հիշեր եմ ես միշտ։ Երախտապարտ եմ իշխանուհի, մեծ պատիվ մը, որ ես բնավ չեմ հանդգ։
Մեծ պատիվը, որ ես բնավ չեմ հանդգնած երևակայելու։ Միայն այն Հովաննեսը, որուն անունը այդքան զարմանալի կերպով դեռ չեմ ուրցեր իշխանուհին, այն Հովաննեսը մեռած է վաղուց։ Իսկ հիմա հոսկեցած է վանականմը, գրեթե ծերունիմը, որ եկեր է քեզի հետ կառուցվող շենքի ծաղկերու մասին խոսելու։ Հովաննեսը մերեր է գուցե քեզի համար, չգիտեմ, բայց ոչ ինձի։ Ան միշտ կենթանի է եղեր հոգիս մեջ և կենթանի ալ կմնա։ Անոր պատկերն է վանահայր, միակ պայծառ կետը իմ ամբողջ կյանքիս մեջ։ Բայց սա տսողը կինն է, որ ամուսին է ունեցեր, որ զավակներ է ունեցեր։ Ես կատարեր եմ պարտքս և շատ ծանր է եղեր սրտիս, որ պարտավորութենես ավելի ոչինչ չեմ կրսեր տալ զավակներուս։ Ունեցեր եմ ամեն ինչ և ամեն ունեցածս տվեր եմ հարազատներուս, բայց բախտավորությունս ոչ մեկուն չեմ տվեր և ոչ մեկեն ալ չեմ ստացեր։ Լսե, պետք է ասեմ բոլորը, որ մեր մեջ են վերանա այս անախոր շլարումը, մեկ անգամ ընդմիշտ։ Նայ, ես պարավ կին մնեմ, և դու ինքդ ասիր քիչ առաջ, որ ծերունի ես արդեն։ Վախնալու ոչինչ չունինք, քաշվելու ալ ոչինչ չունինք, քանի որ մաքուր է մեր խիղճը։ Այս քողարկումը, զգացումներու այս խեղաթյուրումը վայել չէ մեր դեմքին, ոչ քու ոչ ալիմ։ Լսե ինչ որ շրթունքս երբեք չէ արտասաներ, և ինչ որ սակայն լեցուցեր է իմ ամբողջ էությունս։ Իմ կյանքի գորշ երկնքին դուն ես եղեր ինձի համար լույսի աստղ, ապրելու իմաստ, առանց այդ լույսին, առանց այդ մխիթարության, ես չգիտեմ, թե ինչու էի ապրել։ Հերիք է։ Քու պատկերդ է եղեր իմ դեմս մենությանս վայրկյաններուն։ Ինք սալաղեկմը չգիտեմ, այն ջերմ աղոտները, որ սրտես դուրս են հորդեր, ավելի խաչյալի նկարին են ուղված եղեր, թե քու պատկերիդ։ Իրավ է, ես պաշտեր եմ քու պատկերդ, իմ Աստծուս հետ միասին։ Եվ չես վախցեր Աստուծմե։ Աստված սեր է վարդապետ։ Այդպես, իսկ հիմա։ Հիմա ալ տես այս լուսամուտը, որ քու կղզիիդ կնայու քու լուսամուտիդ, այն քու փոքրիկ լուսամուտիդ, ուր մինչև կես գիշեր անմար է ճրակը։ Դու երևի կկարդաս ու կաղոթես, ես ալ հոսքեք աշխատիմ քու մտքերդ կարդամ ու քու աղոթքներդ։ Միթե այս բոլորը հոգիդ չեր գիտեր։ Ոչ, բնավ։ Իրավ, միթե քու հոգիդ նույնպես լիքը չէ եղեր ինձմով, ինչպես իմ հոգին քեզմով։ Չգիտես, ես գիտեմ, միշտ ալ վստահ գիտեր եմ, որ կապրիմ քու հոգիիդ մեջ, թեև տարիներու այս երկար շարքին մեջ հազիվ 8-10 անգամ պատահածը լանք իրարու մինչև հոսգալս և շատ ավելի նվազ 1-2 խոսք փոխանակածը լանք իրարու, միշտ տապակ, միշտ անկույն ու միշտ կողմնագի բարեր։ Ասե, ճիշտ չէ ինչ որ կսեմ։ Թող իշխանուհի, հին անցած զգացած օրեր, ինչ իմաստ քրքրելը։ Հայր Սուրբ, եղիր շիտակ ու պատասխան դուր։ Այսօր պետք է մաքրվին հին հաշիվները։ Ինչ կուզես կին, ինչ կուզես դուն ինձ մե։ Ամբողջ կյանքից կեսը տառապանք տվիր ինձի, տառապանք ու դառնություն, ջարդեցիր կյանքս, խորտակեցիր երիտասարդությունս, հիմա մոխիրը քրքրել կուզես։ Իմ խեղճ Հովաննես։ Արդեն կյանքը տառապանքեզատ ուրիշ ինչ է տվել ինձի, և քեզ մի առաջ
Եվ քեզ մեյի, եւ քեզ մի առաջ, եւ քեզ մի ետք։ Ես կացեր էի։ Վերջ տանք։ Ինչ միտք ունի այդ հին ու մարած մոխիրը խառնել։ Մարած մոխիր։ Այո, այդ անողոք հուշերն ալ մյուս բոլոր աշխարհային ցավերուց հետ սրտես դուրս կամեցի այն օրը, երբ վրա սարի այս վերարկուն։ Սրտեդ դուրս կամեցիր։ Այո, երբ մարեցան բոլոր աշխարհի կայծերը։ Ոչ, չմարեցան այդ կայծերը։ Իշխանուհի, Ոչ կսեմ քեզի չմարեցան այդ կայծերը։ Աշխատեցար որ մարես, աշխատեցար որ խափես քեզի։ Օրորս իր հոգիդ ու համոզեցիր քեզի թե մարեր ես, բայց չմարեցիր, չէիր կրնար։ իշխանուհի, Եթե մարեցիր, հապա ինչ է այս եկեղեցին։ Հապա ինչ է այս մեր եկեղեցին։ լռե, իշխանուհի։ Ճշմարտությունը վարդապետ։ Մենք այս եկեղեցին չենք շինացք ու բարձրյալ Աստծո համար, ինչպես որ միշտ կրկներես։ Մի խափեր քեզի։ Այդ եկեղեցին շիներ ենք մեզի համար, մեր սիրո Աստծո համար։ Մարիամ, Այո, այդ քու եկեղեցիդ նվիրված է ոչ թե Մարիամ Աստվածածնին, ան նվիրված է քու Մարիամ իշխանուհիդ։ Ասե, ճիշտ չէ։ ասե, որ ունը նվիրված այդ եկեղեցին, այդ քունոր շնած եկեղեցին, ասե, պետք է որ ասես, պետք է որ խոստովանիս։ Այո, ճիշտ է։ Այդ եկեղեցին նվիրված է հին աստվածներուն, իմ աստվածներուս, քու աստվածներուտ, ճիշտ է, ես ողորմելի ու մեծամիտ մարդ մնեմ, կոցերեմ աչքերս ու կկարծեմ, թե կթրջիմ, պարզերեմ թևերս վեր ու կարծերեմ, թե հասա երկնքին։ Մի խոսիր այդպես։ Մեր սրտերու այդ կապը, մեր այդ ամբողջ սերը եղեր է սուրբ, ջերմ ու ազնիվ, ինչպես ջերմերան տաղոտքի մմրմունջը, ինչպես ընտիր կնդրուկին բույրը, որ դեպի երկինք կմխա։ Ինձի կանչերիր, վանհայր։ Հայր Սուրբ, կանչերիր ինձի։ Հա, դեսենայիմ, հիմա ինչ պիտինենք։ Ինչը, հայր Սուրբ։ Մենք հիմա ինչ պիտինենք այդ շենքը։ Եկեղեցին։ Այսինքն ինչպես, արդեն գիտես, հայր Սուրբ, որ մինչև Աստվածածնի տոնը ավարտված կլա գմբեթը։ Մնացածը երկրորդական բաներ են։ Մինչև Աստվածածին։ Ինչն է, որ քեզ այդպես հոգ կպատճառ է, վանհայր։ Ուրեմն մինչև Աստվածածինը կլա ավարտած։ Այդպես հաստատ գիտես։ Ես իմ խոսքից տերն եմ, հայր Սուրբ։ Ես ալ իմ խոսքից տերն եմ, վարպետ։ Ուրեմն վանահայր, Քանի տարի է որ դուն վարպետ ես։ ես ինչ գիտնամ 20 մգլլա։ Ուրեմն 20 տարի է որ կշինես ու կշինես։ Իսկ երբեք պատահել է որ շինել այդ ետքը քանդես։ Քանդեմ։ Իմ շինածս։ Ինչու։ Ինչու այդպես զարմացար։ Չէ որ շինելն է դժվար, քանդելը թյուրին է միշտ։ Այո, ուրիշի շինածը։ Իմ շինածը քանդելը շատ դժվար է, հայր Սուրբ, շատ։ Դժվար է, դժվար, իհարկե։ Երբ մանավանդ կապված է հին հիշողություններու, հույզերու, վշտերու, երբ կապված է անցյալիդ, երիտասարդ օրերուդ, չէ վարպետ։ Դժվար է։
Դժվար է իհարկե։ Դժվար է իհարկե։ Փակես ապեղկը։ Փագեմ։ Լուսամուտը։ Այո, լուսամուտը։ Բայց ինչ ախորժելի արև է, ինչպես ուրախ ու տաք արև է։ Ու փակես պիտի ճիշտատոր համար։ Բայց վանահայր Արև։ Մեզյան պատճառ պետք է արև։ Ուրախ ու տաք արև։ Մենք դեռ արևապաշտներ ենք, արև։ Չենք կրնար ապրիլ առանց ախորժելի արևի, առանց ուրախ ու տաք արևի։ Գոնե լուսամուտը, գոնե ճեղքը, գոնե գողունի ներս սպրտած ճառագայթը։ Ոչ։ Կոսեք սամքեզի, ինչ ես կարասեր։ Այդպես, պետք է խծվի այդ անցքը, ուրքի արևը կնայի ներս, ուրքի ծամակը կնայի ներս, ուրքի աշխարհը կնայի ներս։ Բայց վանահայր բնակարանը դարձավ խավար ու մռայլ ինչպես դամբարան։ Ասե ինչպես եկեղեցի, ինչու կվախնաս խավարեն։ Խավարը կարճատես աչքերուն։ Բոլոր մեծ հղացումները խավարի ծոցն են գոյացեր, բոլոր մեծ խորությունները միայն խավարի մեջ կարելի է տեսնել։ Եվ այդ ձեր պաշտած լույսը միթե ծնունդը չէ խավարի, ծնունդը ու մահկանացու։ Խավարն է միայն որ կա ու կմնա, անմա ու հավիտյան։ Վանահայրը նոր հրաման ունի ինձ տալու։ Այո, միայն ոչ այս վարքյանից։ Նախ ուրիշ շաշիվ ունիմ մաքրելու, գնա առայժմ։ Շնորհակալ եմ քեզ մե, Տերը քեզի հետ։ Դու ինչու եկել ես աբեղա։ Քեզի խոսելիք ունիմ։ Ամեն մարդ ինք պիտի բանա իր ճամփան աբեղա։ Գիտեմ, որ ալփակ է ինձի համար քո հոգի ճամփան։ Կհասկնամ, որ ասկե ետքը քեզի համար անարգոն արժան արարած մնեմ։ Իսկ դուն ալ ինձի համար Ասե մի քաշվիր։ կսեի, եթե գիտնայի։ Ինքս ալ չգիտեմ։ Կզգամ միայն, որ մենք իրարու անհաշտ թշնամի ենք։ Թշնամի։ Եվ հիմա ատիկա ասելու համար է, որ եկել ես ինձի։ Ոչ, ես եկել եմ ուրիշ բան հայտնելու։ Խոսե։ Դու նսեր ես, որ հոս, ասկղզին, երբեմն ուրիշ աստվածներ են ապրեր։ Ետքը։ Ասեր ես շատ տարիներ մեզ մե առաջ։ Ետքը։ Ասեր ես հիմա մեռած են բոլորը, մեռած, վաղուց մեռած։ Ահա եկել եմ քեզ իսելու, որ սխալ ես։ Այդ աստվածները մեռած չեն։ Իսկ դուն ատիկա ուրք է գիտես։ Ես տեսա։ Տեսար, դուն իմ մեջս։ Մեջդ, ինչպես թե քո մեջդ։ Ոչ, ես տեսա հոն, դուրսը։ Ուր։ Հոն ճգնարաններուն շուրջը։ Ինչ տեսար հոն ճգնարաններուն շուրջը։ Տեսա այն մյուս, հին աստվածներուն արարածները։ Արարած։ Կսխալիս վանահայր։ Քեզի գսեմ, հին աստվածները կապրին, ու հին աստվածներուն հետնալ իրենց հին կյանքը։ Երբ մենք հոս մեր մութ ու նեղ եկեղեցիներուն մեջ գետնատարած կապաշխարենք, անոնք հոն կապրին ազատ, կապրին տակ ու պայծառ արևին տակ, կապույտ ծովուն վրա, ծփուն օթերուն մեջ, ավազոտ ափին, կապրին իրենց զվարթ ու եռուն կյանքը, լի, շարժուն ու հարափոփող։ Մենք կահոթենք, անոնք կապրին։ Այս ծովը, այս սարերը, այս կղզին, անոնցն է այս բոլորը։ Մերն է միայն այս խուցերն ու եկեղեցին։ Ոչ, մերը չէ նաև ոչ այս խուցերը, իրենց կեղծավոր լուսամուտներով, ոչ ալ եկեղեցին, անոնցն է, բոլոր անոնցն է։ Հայր, ատիկա սողդուն ես։ Աստվածը հոս ոչինչ ունի, ոչինչ։ Հայր։ Անոնցն է այս բոլորը, ու կանդվի պիտի այս բոլորը աբեղա, մինչև աստվածածին հոս կարմը կարի վրա չի պիտի մնա,
ոչ այս խուսերեն, ոչ եկեղեցի են, Աստվածածին հոս քարմը քարի վրա չի պիտի մնա, ոչ այս խուսերեն, ոչ եկեղեցի են։ Հայր կծաղրես ինձի, գեշ կատակ է երացդ։ Ծաղր մնա եղեր իմ ուսացներս մինչև այսօր, ու գեշկատակ մնա եղեր ըրացներս մինչև հիմա, բայց ասկե ետքա լուրջ է, փոխվի պիտի այս կղզին վրա ամեն բան, ոչինչ չպիտի մնա հոս, ոչ արդի շենքերեն, ոչ արդի հոգիներեն։ Իսկ հին աստվածները, հայր։ Բնդեգոտիդ որդիս, կանչե կամքդ ու դուրս վանե մեջետ բոլոր այդ հին աստվածները, քանդե, եթե պետք կլա, քանդե ամբողջ հոգիդ, քու հոգիդ ազնիվ է, արժե այդ աշխատանքը։ Վարդապետ, այս եկեղեցին ոչ ոք քանդել չի կրնար, ոչ դուն, ոչ ես, ոչ մեկ։ Անոր հիմը մեր սրտերուն մեջ է դրված։ Անոր հիմը իշխանուի մեղքի վրա է դրված։ Ինչպես թե մեղքի։ Այո, մեղքի։ Մեղքը միշտ օտար է եղել ինձի, եւ միշտ ալոտար կմնա ինձի։ Կին, նորեն խապել կուզես։ Խապեմ։ Այո, խապես ու կեղծես։ Ես։ Դուն, ինչ կզարմանաս։ Դուն, որ ամբողջ կյանքդ խապեր ես ու շարունակ կեղծեր։ Խապեր ես տարիներ ու տարիներ այն մարդը, որ իբրև իր կինը իր տունն է տարեր քեզի։ Խապեր ես քու զավակներդ, որոնք շոյանքի կարոտով գիր կտեն վազեր։ Խապեր ու կապեր ես բոլոր շրջապատողներու աչքերը։ Խապեր ես եւ ինձի, թեև այո, առանց խոստում մտել, առանց բար մարտասանելու։ Խապեր ես եւ քեզի քու աչքիդ նահատակ ես նկարեր, դուն, որ մարդդ մերեր է թե չէ, վազեր եկերեսոս, ինձի հետ նոր շենք շինելու, քու կեղծիքիդ Աստծուն նոր տաճար կառուցանելու։ Իհարկե, չէ որ քու Աստվածդ սերն է, ով սոփեստություն։ Ինչ է սերը։ Ինչի սեր է Աստված։ Արուի ու էքի։ Կին, մեղանջանք է քու անունդ, կեղծիկ է քու հոգիդ, քու զղերներդ, քու աշխարհդ։ Մեղքի վրա է շինված այդ եկեղեցին։ Ասիր։ Ասի ինչ որ պարտական է եսելու։ Դե, բաց է դուրը։ Իշխանուհի։ Ինչ է, գնա, քանդե։ Ատիկային պարտքս է և ես գիտեմ, բայց պետք է որ դուն ալ կատարես քու պարտքդ։ Այսինքն, ինչ է ուզածդ։ Պետք է անմիջապես հեռանաս ոսկե Ցամաքաբերդեն։ Հեռանամ, այդպես կհրամայես։ Ասի ինչ որ պարտական է եսելու։ Կհրամայես։ Եվ ով ես դու։ Ինչ գործ ունիս հոս իմ դեմս, ով ես դուն։ Ես վանական մնեմ իշխանուհի քաշված անապատը։ Անապատ մնես դուն ինքդ և օտար հոգիս ինչպես ամենք։ Ամբողջ կյանք մը ապրել եմ այս օտարներում մեջ, օտար եմ եղել և ինքս բոլորին, օտար ու մինակ պալատներու ամբողի մեջ, միս մինակ իմ իսկ պալատիս, իմ սեփական ընտանիքիս մեջ, մինակ միշտ, և հոգիս միակ լուսավոր աստղը եղել է այն մտածումը, որ հերու կա ուրիշ հոգիմը, իմին իսպես մինակ, իմին իսպես լքված, իմին իսպես կարոտ, եղբայր հոգիմը, որ կհասկնա ինձի ու իմ կրած ծանր խաչս, որ մոտիկ է ինձի ու կսիրե ինձի։ Այդ սարսափելի ու հավիտենական այդ խելացը նոր մենության ձերքեն փախած եկեր եմ ու ապաստաներ եմ հոս, վերջապես միասին լալու,
Միասին ընլալու հոգին հետ, միասին ապրելու, միասին ստեղծելու շենքը, այն միակ հոգին հետ, որ ինձի կհասկնա, որ հերույեն ինձի հետ է եղր ամբողջ կյանք, միակ հոգին հետ, որ ինձի կհասկնա, որ հերույեն ինձի հետ է եղր ամբողջ կյանքս, եւ ահա թե ինչպես կհասկնա ինձի այդ միակ հոգին, ապրել եմ միշտ մինակ ու օտար արկիչն եմ գերեզման, անմտությունն է ճակատագրին հետ կրվելը, գնա քանդե, փուլ դուր այդ քարեր, իմ տաճարսալ արդեն փուլ եկա։ Ներե իշխանուհի, եթե ավելորդ խոսքսի, ես ավելի ինձիկ խոսեի կան կեզի, ես ուզեցի, որ ճշմարտությունը մերկ կանգնի մեր արջև, ես ուզեցի բանամ մեր երկուքիս ալաչքերը։ Եվ բացիր, շնորհակալ։ Կցավին, եթե բաց աչքովը տեսած ան չէ, ինչ որ կուզեիր։ Աշխարհիս երեսին, եթե տեսնել կուզես, ինչ որ սրտիդ ուզածն է, պետք է նայիս փակ աչքերով։ Ճշմարիտ է։ Այդ ճշմարտությունը ես քեզ մեզ օրվեցա, ասկե ուղիղ 25 տարի առաջ։ Ներե իշխանուհի, եւ կարծեմ մեր մեջ ալ մաքրված է ամեն հաշիվ։ Իմ բոլոր հաշիվները ալ մաքրված են կյանքի մեջ։ Մաքրե վերին հաշիվներդ, մնաս բարով, իշխանուհի։ Մինակ ես։ Մինակ։ Գնաց։ Ով։ Վանահայրը։ Չգիտեմ։ Ինչը սա որ։ Ով։ Վանահայրը։ Չգիտեմ։ Բեր ինձի այն։ Ինչ է իշխանուհի։ Հատակագիծը։ Եկեղեցին։ Ար։ Ինչ կնի իշխանուհի։ Չես տեսնել։ Կպատրեմ։ Կպատրես։ Ինչու։ Ալ վերջացավ։ Վերջացավ։ Ավարտվեցավ։ Այո, ավարտվեցավ։ Ինչ կսես, թե աչքդ լույս իշխանուհի, ալ ինչու ես վշտացել։ Վշտացել, ով ես, ամենևի, չես տեսներ պարապ, չես տեսներ ինչպես ուրախ եմ, ինչպես մաղթավոր, չես տեսներ կուլամ։ Այո, կուլա իշխանուհիս, կուլա տիրուհիս, ես կուլացը դեր չէի տեսեր, այնքան ցավեր, այնքան վշտեր էի տեսեր, եւ ինչ տարօրինակ լացը եղեր ուրախության լացը։ Եվ ինչքաններ են սակայն այդպես անմիտ։ Այ ամբողջ այդ դուրսինները, դժբախտներ։ Փառքեզի Աստված, որ լուսավորեր ես մեր միտքը։ Փառքեզի Աստված, փառքեզի։ Մեյմա տոնց հարցնողը լա, ով մարդ, ինչ ես գտեր այդ ձախություններում, այդ տաժանակիր աշխատանքի, այդ կարոտություններում, այդ կռվի ու դառնության հովտի մեջ, որուն աշխարհ անունը կուտան։ Այդպես ալ հիմար հաշիվ, քանի մը խղճուկ վայելքներու, քանի մը չնչին հաճույքներու համար մարդ առնե ու զոհե իր հանդերձյալ կյանքի հավիտենական երանությունը։ Այր Սուրբ, տեսեր ես դուն երբեք արևին ծագումը։ Ինչ։ Եղեր ես դուն երբեք արևին տաճարը։ Արթուն ես աբեղա, ինչ սառն է ճակատը տաբեղա։ Իսկ դուք։ Մենք կխոսենք աբեղա։ Գնա, դիտե արևին ծագումը։ Իրավ կսե հայր Սուրբ, ուշ է արդեն։
երթանք, որ ինքն ալ հանգստանա։ Բարի գիշեր աբեղա։ Բարի գիշեր։ Այս գիշեր քեզի խորքուն, վաղը ամեն բան անցած կլա։ Առողջություն քեզի, աբեղա։ Մեն բան անցած կլա։ Առողջություն քեզի, աբեղա։ Քեզի կսեմ, տեսեր ես դուն երբեք արևին ծագումը։ Ես տեսեր եմ այդ արևին ծագումը։ Դուն տեսեր ես։ Այո, Դուն կույր եւ երկրպագեր ես։ այո, Դուն տեսեր ես արևին տաճարը քո այդ աչքերով։ այո, տեսեր եմ իմ աչքերովս ու հաներ եմ այդ աչքերը, որ ալ չտեսնեմ։ Հաներս աչքերդ։ Այն անդամը, որ քեզի կգայթակեցնե, կտրե ու դուրս նետե քեզ մե, այսպես է գրված։ Եվ դուն հաներս աչքերդ։ Այո, Հաներս քու աչքերդ, քու այդ ձեռքերովդ։ ոչ ձերքովս, հաներեմ կամքիս ուժովը։ Կամքիդ։ Դիմե հավատքիդ ու սարերը կելնեն իրենց տեղեն։ Աչքն ինչ է, որ իր տեղը մնա։ Եվ դուն կսես, թե երկրպագեր ես արևին։ Այո, մեղանչեր եմ աբեղա, և ճիշտ ատոր համար է, որ կհասկնամ քեզի, կտեսնեմ քո հոգիդ ու կսեմ քեզի, զգույշ դևն է, որ արթնցեր է մեջդ, մեջի ծև դևը։ Ատեք ու ասկծածդ։ Ինձի քաշողը ինքը լույսն է ու գեղեցկությունը։ Ինձի քաշողը աստվածներն են։ Բոլոր դևերն ալ երբեմն աստված են եղած աբեղա, ընկճված աստվածներ են ատոնք, պետք է որ ընկճես։ Ողջույն դեզի։ Ինչպես է առողջությունը տաբեղա։ Նոր եկած ամակեմ, ասին ինձի կանչերես։ Այո, կզգամ ծովում թարմությունը, որ հակուսներ հետ կբուր է։ Նոր ելա լաստեն։ Լաստեն։ Ինչու ես կանչեր ինձի։ Հայր, ես երկրպագեցի հին աստվածներուն։ Շատ բնական է։ Ինչ։ Անշուշտ, կսպասեի։ Չէ որ քեզի խոստացավ իր տակիձին, իր ձեռքի սուրը ու իր սեփական աղջիկը։ Գուցե որ մնալով գիտե իր իշխանական ցուպը։ Հայր։ Այո, շատ բնական է։ Այդ բոլորի համար արժե Աստված մոռանալ։ Բայց ինձի ինչու ես կանչերոս։ Ապա ով կանչեի վանահայր։ Սխալ ես, կանչե հայր Անտոնը։ Վանահայր։ Հայր Անտոնին լաստը միայն կհանե քեզի հոն, ուր քու սիրտդ է։ Կվարնդես ինձի դուրս։ Ես կղրկեմ քեզի քու տենչացած աշխարհը։ Կղրկես ինձի իմ աշխարհը։ Իսկ ով իրավունք տվավ քեզի։ Ուզած ժամանակը դուրս քաշես ինձի աշխարհեն։ Ուզած ժամանակը ետ նետես աշխարհ։ Ով քեզի իրավունք տվավ, որ կապես հոգիս, կպես զգացումներս։ Ով քեզի իրավունք տվավ, որ հիմա ելերես երեսիս հանդիմանություն կկարդաս։ Իրավես։ Ես ուզեր եմ անկարելին։ Ես ուզեր եմ ազատել քեզի այն երկար գալարուն ճամփեն, որ ու դառնություններուն ու տարապանքներուն մեջ են միայն կացնին մարդիկ այս սուրբ մնարանը։ Ես ուզեր եմ անկարելին։ Հանեք ուրձերդ ու գնա։ Երդամ, ինչու, և ուր, Աշխարհ։ ոչ վանահայր, հոս է իմ աշխարհս, աշխարհքը, այ այս կղզին է, ես հոս ճանչցա հին աստվածները, հոս ալ պիտի երկրպագեմ։ Ոչ, այդ մեկը չեմ թողներ աբեղա։ Կթողնես, դու ես այդպես կամեցեր, ես ուրիշ աշխարհ չեմ տեսած, ես հոս եմ շիներ իմ աշխարհս։
Լսե, հոսմենարան է ու սրբավայր, ուր այլևս աշխարհի քյուր մնես դուն, պատահական ուխտավորմը, իսկ ուխտավորներուն իրավունքը գիտես, 3 օր է միայն, իրավունքը գիտես, 3 օր է միայն, Մանահայր, շատ ես խիստ, ոչ հայր սուրբ, հիվանդ էր ու զիջող եղա, չլսեցիր, ամբողջ 3 օր տվի իրեն, բայց 3 օր չլրացած, պետք է հայր Անտոնին լաստը ցամաք հանե այդ տղան, Լաստը, մորցիր այն լաստը բեղա, մորցիր քեզի աշխարհին կապող այդ երերուն կամուրջը, մորցիր այդ իրարու կապված 2 գերանի կտորը, իրարու կապված, այո, իրարու կապված, դերուք չէ, խեղտե մեջդ այդ հուշերը, ընկճե հին դևը, ու այս բոլորը թող դառնա հիվանդությունը, որ եկավ վրատու անցավ, ապավին է Աստծուն աբեղա, գիշերը եթե պետք ունենաս, զարկ պատը գամ քեզ օգնելու, ինձ ինչ կրնաս օգնել դուն կույր, դուն, որ հաներս քույս կաչքերդ, կօգնեմ կերպ աբեղա, խարխափելով, զարկ պատը, եթե պետք ունենաս, խարխափելով, և գսե մորցիր լաստը, մորցիր լաստը, Սեդա, մորցիր և սեդան, ես մորնամ քեզի, մորցիր ինձի, ես քու մեջի սև դևն եմ, դուն իմ հոգիս ճերմակ թևն ես, նստեր է անապատի ավազին վրա տխուր, չոր ու մինակ, դուն էիր, որ եկար, թև տվիր կյանքիս, բնությունը տվիր զգայանքներուս, ու ծովը սրտիս, ծովը, ուր կի արևներ կծնին, ուր ես անգամ մը գրկեր եմ քեզի, մորցիր այդ բոլորը, դեր ուշ չէ, եղիր նորենան ինչ որ էիր, մտածե, դեր 3 օր տվին քեզի, ոչ Սեդա, ոչ, ետ դարդ չկա, ոչ կրնամ, ոչ կուզեմ, ես երկրպակեցի քո աստվածներուտ, ես ձոնեցի քո աստվածներուտ, ես խմեցի վայելքի եղջուրեն, ես հիմա միայն քեզի ծարավ եմ, ես հիմա միայն քեզի, քու գիրկդ կուզեմ, եկուր, ես քու գտեմ, Սեդա, բայց չէ որ դուն երազմն ես, եկուր, դուն ալ դարձիր երազմը, եկուր նորեն հոն, ծովը, հոն, որ անգամ մը գրկեր ես ինձի, որ դուն թևերուս մեջ կդողայիր քո մարմնիդ բոլոր մասնիկներով, որ ալիքները կդողային ու փոթորիկը կգորար, ու զարկերուս տակ փրփուրը կերար, հոն եկուր, հոն, եթե նորեն գրկել կուզես ինձի, միայն հոն, եկուր երբ նորեն ջրերը հուզվին, երբ նորեն ծովը փոթորկի, այո, երբ ջրերը հուզվին, երբ ծովը փոթորկի, եկուր փաթվին կիրարու, ու տանին քեզի գրկիս մեջ անդունդ է անդունդ, մտնոլորտ է մտնոլորտ, տանին քեզի դեպի նոր անծանոթները, դեպի նոր աշխարհները, որոնց մասին դու ու քո աշխարհքդ գաղափար անգամ չունիք, եկուր, ու կամ, առաջին անգամ, երբ քեզ գրկեցի, բացվեցան ինձի որքան անծանոթներ, գամ նորեն քեզի գրկելու, և թող բացվի նոր անծանոթներ, եկուր տանիմ քեզի հեռու քու կյանքիդ նոր սահմաններեն, տանիմ քեզի նոր գոյության, նոր ձևերու, նոր էության, նոր կյանքի, նոր էության, եկուր ձուլվիս ծովին, ձուլվիս լույսին ու ջերմության, ձուլվիս ինձի ու աստղկան, ձուլվիս վահագնին ու աստվածներուն, շուտ, երբ որ ջրերը հուզվին, երբ որ ծովը փոթորկի,
Բոլորդ եք Այո, վանահայր։ բան ունիմ դզիսելու։ Կտեսնեք այս եկեղեցին, որ գրեթե ավարտած է արդեն, եւ որ բավական ժամանակ է ի վեր մեր աղոթքները կխնքենք մեր Աստծուն։ Այս եկեղեցին նվիրված չէ մեր Աստծուն։ Այս եկեղեցին նվիրված չէ մեր Աստծուն։ Այս եկեղեցին, երբ ես կշինեի, ես դեռ կտրված չէի աշխարհեն։ Ես կկարծեի, թե կտրված եմ։ Մենք բոլորս ալ, որ թողեր ենք աշխարհը ու եկեր անապատ, մեր հոգին խորքը դեռ մեծ կտոր մաշխարկ էինք բերեր մեզի հետ։ Ներքին վայելքի ծածուկ կարոտմը, քողարկված հաճույքներու բարակ ծարավմը, մեր անցած կյանքի կրվի ու հուզումներու ամբողջ նուրբ ու կպչուն ցանցմը եւ ակամա վերհուշներ։ Այս բոլորը դեռ մեզի հետ էր, երբ այս եկեղեցին կշինեինք։ Այդ ծածուկ քողարկված հուզումներն են շիներ այս եկեղեցին, աշխարհեն անապատ եկած, մեզի հետ ներս սպրտած աշխարհի այդ կտորն է շիներ այդ եկեղեցին։ Աշխարհինն է այդ եկեղեցին, մեր Աստծունը չէ։ Ատոր կամարներուն տակ մենք այլևս աղոթել չենք կրնար։ Այդ կամարները պետք է քանդվին։ Քանդվին? Քանդվի՞։ Մեր եկեղեցին քանդվի։ Մեր նոր եկեղեցին քանդվի։ Այո, պետք է քանդենք ու շինենք նորը։ Նորը։ Շինենք նորը։ Նորը։ Եվ այդ նոր եկեղեցին պիտի շինենք մենք ինքներս։ Աշխարհեն եկած դրամը աշխարհիկ զգացումներու նվերն է, աշխարհեն եկած վարպետները աշխարհիկ հասկացողություն է, աշխարհի արվեստը։ Մարդս ինք միայն կրնաշինել իր Աստծուն նվիրված տաճարը, իր մեջքովը, իր ձեռքերովը, իր խելքովը, թե ինչ ձև ունենալու մեր նոր եկեղեցին, դեռ ես ինքս ալ որոշ չգիտեմ, այ կնստինք միասին ու կխորհինք ու կստեղծենք։ Մենք ինչ արեստավորներ ենք վանահայ։ Մենք ինչ կրնանք Ինչ շինել։ կրնանք շինել դիցու եթե ուզենք հալ։ Հարգավ։ Ինչ կրնան։ Կամքը ծերունի, ուզե ու կշինես, եթե մանանեխի չափ հավատք ունենաս քու կամքիդ։ Անցեր են այդ ժամանակները վանահայ։ Անցեր են վանահայր։ Ոչ, չեն անցեր, դեռ չեն եկեր այդ ժամանակները։ Իմ նոր եկեղեցիս մեջ են պիտի երթանք դեպի այդ ժամանակները։ Լսե վանահայր, լսե ինձի, ես սեր մարդ ունեմ։ Դու շատ ես կարդացեր եւ խախտեր ես ուղեղդ։ Քու բռնած ճամփա ծուր ճամփա է, մի չարչարել գլուխդ։ Այդ ճամփան հերետիկոսներուն ճամփան է։ Այդ ճամփան առաքյալներու ճամփան է, այդ ճամփով անցեր է ինքը Քրիստոս։ Կլսեք Իիսուս Քրիստոս։ Մի խոսիր այդպես անմիտ վանահայր։ ոչ ալ այդպես մեծամիտ։ Ձգե հանգիստ մեզ ու մեր եկեղեցին։ Մեզի պետք չեն նոր ձևի շենքեր։ Այս ձերն է մեզի մեր բաբերեն ավանդ հասել։ Այո, Մենք ոչ քարտաշ ենք, ոչ վարպետ։ Մենք չենք եկել հոս պատեր քանդելու, պատեր շինելու։ Մենք եկել ենք հոս հանգստանալու։ Այո, հանգստանալու եւ աղոթելու։ Եվ ինչու քանդենք մեր նոր շինված սիրուն հաղորդատեղին,
որուն վրա այսքան ծախս է թափվեր, այսքան աշխատանք, ոչինչ չեմ հասկնար, միտքն ինչ է, ինչու։ Եվ ինչս ենք իշխանին, իշխանուին, որոնք հոգացեր են բոլոր ծաղկը։ Իհարկե, Եվ ով կուտա այն ատեն 10 չափցորենը, պարենը։ Իհարկե, Եվ ով կուտա այն ատեն 10 չափցորենը, պարենը, այսքան նվերը։ Իհարկե, հանգիստ թողեք մեզի ու մեր ապրուստը։ Քո շինելիք եկեղեցիդ, հաց կուտա մեզի։ Որքան լավ մեր սեղանը սակավ, բայց հաց պետք է որ ապրի։ Հարկավ, որ կյանքի հոգը չխեղտե մեզի։ Որ մեր աղոտքը չխանգարի։ Ուշքի եք ուրվանահայր, քանի կանուխ է, ու թող մեր անապատը խաղաղ ու հանգիստ։ Դուք հոս իմ շուրջս, ես հոս կեցած ձեր մեջը, ես ձեր վանահայրը, դուք իմ միաբանությունս, իմ իսկ հիմնած միաբանություն, ինչ միություն ձեր ու իմ մեջ, կարծես կապակի նա աչքերես, ինչպես է եղեր, որ ես չեմ հասկացեր այսքան պարզ բանը, այսքան ակնհայտնի, մինչև հոս, մինչև անապատ կրծեր ենք մենք միասին, մինչև հոս ես կրնայի բերել ձեզի, մինչև հոս կարելի է բերել մարդը, բայց հոսկյանթին մարդ ինքը պիտի երթա, ճշմարիտը դուք եք, այդ եկեղեցին պետք է որ մնա, ան է ձեր եկեղեցին, կացեք ներս, ան կուտա ձեզի, ան վերջ շաղոտքներ ու մխիտարանք, ան կբանա ձեզի արքայության դռները, կազատե ձեզի բոլոր սատանաներեն, ան ձեզի ձեր հացն ալ կուտա ու ձեր հանգիստը, կացեք ներս ու խաղաղությունը թողլա ձեզի հետ, իմ փնտրածս ատիկա չէ, իմ փնտրածս աշխատանքն է, ներքին անդուլ ու անկաշկանդ որոնումը, ներքին անվերջ նվաճումները բարձունք է բարձունք, պարիսպ է պարիսպ, տարակուսներու անդունդներուն վրայեն, ելքերով ու անկումներով, անդադար խոյանք մը դեպի ճշմարտությունը, գացեք ներս դուք ձեր եկեղեցին, ես ալ երթամ շինեմ իմ եկեղեցիս, բայց այս անգամ ես, միայն ես, և կերտվածքմը, որ վայել ըլլա իմ աստծուս բնականությանը, որ ու կամարներուն տակ իմ խնկելիք աղոտքիս ոչ մեկ բարը կեղտ չընչե, ոչ մեկ բարի արձագանքը դատարկ չընչե, Ադուր պիտի շինես վանահայր, քու նոր կերտվածքը։ Եվ ինչ է, գրանիտ պիտի լա թե մարմար։ Գրանիտ ու մարմար, որ ցակար ու ամեն տեսակ քար, ես կթողնեմ աշխարհի աստվածներուն, իմ տաճարիս հիմքը, իմ բնականությունս պիտի լա, սյուները իմ կամքս է, ու գմբետնալ ըլլալու է հավատքս։ Շատ խախուտ է վանահայր նոր շենքիդ հիմքը։ Խախուտ է կփլի, Եվ այնադեն։ կշինեմ նորը, Բայց հատիկա վերջ չունի։ կուզեիր, որ վերջ չունենար, քանի կապրինք, շինենք պիտի շինենք մեր Աստծուն իր տաճարը, շինենք ու փլի, շինենք ու քանդենք, շինենք ու շինենք միշտ, բայց երբեք չավարտենք, հենց որ ավարտի, ալ տաճար չէ Աստծու, այլ
Կրատուն։ Գահույե մեր Աստծո։ Ամենեն ստոր հոգիները միայն հայոյել կրնան այն Աստծուն, որուն երբեմն երկրպագեր են։ Բայց կտեսնեմ, ալ մենք իրար չենք հասկնար։ Մնաք բարով։ Ձեզ մենք իրար չենք հասկնար։ Մնաք բարով։ Ձեր Աստվածը ձեզի հետ։ Կեցիր։ Ինչ է։ Գուցե կուզես նորեն ինձի հետ աբեղա։ Եկուր։ Քու օքի թվեր ունի, ես գիտեմ։ Կեցիր, սե, քու այդ նոր շենք հետ երևա պիտի արևի ծակումը։ Մորցիր արևն ու իր ծակումը, որ ծակի քեզի ծակումներուն ծակումը, որ արև է քեզի արևներուն արևը։ Չէ, ալ ինձի չես խապեր քու առամարոտ բարերովդ։ Խոսեշի տակ, ասե, հասնելու է քու եկեղեցիդ ծովում ձայնը։ Իմ եկեղեցիս չէ հասնելու ոչ մեկ արտաքին հուզում, ոչ մեկ արտաքին աղմուկ։ Եթե կուզես ինձի հետ, հույսդ կտրե, արևեն ու ծովեն։ Անցիր հայտատեն։ Ափսոս աբեղա, քու միտքդ երբեմն թևեր ուներ։ Ափսոս վանահայր, քու սիրտդ երբեմն թևեր ուներ։ Ես կուզեի քեզի հետ։ Գույրը։ Եկա։ Դե, մնաս բարով կացի, մնաս բարով անապատ, մնաք բարով դուքալ, մութ կամարները տաճարին, մնաք բարով իմ աղուտքներս ու խնկումը հոգիս, մնաս բարով և դուն, ով անողոք ու վրեժ խնդիր Աստված, որուն ուղեր եմ իմ տենչերս ու աղուտքներս։ Դուն ալ մնաս բարով, խցիկս, իմ մենավոր ու լրիկ խցիկս, հալ չեմ դառնալու քեզի, հայ, դեր կվարի հոտ, ծոցիտ մեջ, ճրակիս աղուտ լույսը, արդվան դեմ մինակը մարի պիտի, ու ալ երբեք չպիտի վարի, թող մարի, դե, բաց գիրկըտ, սեդա, բաց թևերդ, ահա հույս կջրերուն, ահա վասկը փոտորկին, բաց թևերդ ու նորեն պարած քու խնկելի մարմնիտ, նորեն շունչը չնչիս, ալիքներուն մեջ են, անցնեմ այն նոր ու մեծ անծանոթին, նոր գոյության ու նոր կյանքին, ան, որ խոստասեր ես ինձի, բաց գիրկըտ սեդա։ Լսեցեք եղբայրք, եթե Աստված ողորմի ու դիակը գտնենք, պետք է տանենք թաղենք նոր եկեղեցի սեմին, զոհի նոխազը կմորթեն տաճարի սեմին, Տերը կխոսի կու պերնովըտ, թաղենք եկեղեցի սեմին, թաղենք եկեղեցի սեմին, Թաղեցեք ձեր եկեղեցի սեմին, հին աստվածներու սեմին, դեր կարող են հզոր այդ հին աստվածները, դեր շատ են հզոր, Իզուր հանեցիր աչքերդ, ով է ատ, որ կհանդգնի, Իզուր հանեցիր աչքերդ, որուն ձայնն ես դու
կուզեի նայեմ աչքերուդ խորքը։ Իզուր հանեցիր աչքերդ։ Իսուր։ Դուք լսեցիք Լևոն Շանթի «Հին աստվածներ» դրամայի ռադիո բեմադրությունը։ Բեմականացման հեղինակ եւ ռեժիսոր Գրիգոր Չալիկյան։ Դերերում Լևոն Ներսիսյան, Վարդուհի Վարդերեսյան, Վլադիմիր Քոչարյան, Գայանե Մկրտչյան, Հովանես Ավագյան, Մամիկոն Մանուկյան, Մելանիա Բարսեղյան, Գրիգոր Չալիկյան։ Վանականներ Վեհմիր Չալիկյան, Բարխուդար Ղազիյան, Կարպիս Շամլյան, Ռաֆայել Ադամյան։ Հնչյունային ռեժիսոր Վլադիմիր Դավթյան, երաժշտական ձևավորումը Անդրանիկ Չալգուշյանի։